Ես Մարիամ Ստեփանյան եմ, ժողովրդում եմ Մխիթար Արսեբաստացի կրթահամալիրում։ Ես այսօր ձեզ ցույց կտամ բնագիտական փորձ։ Բնագիտական փորձի համար մեծ անհրաժեշտ է ջրով լի բաժակ, լուցկու չոպիկներ, աղ և սառույց։ Առաջին հերթին սառույցը գցում ենք ջրով լի բաժակը, հետո վերցնում ենք չոպիկը ու դնում ենք սառույցի վրա, հետո վերցնում ենք մի փոքր աղ և լցնում ենք սառույցի կողքերը։ Տեսեք, թե ինչ ստացվեց։ Կպավ չոպիկը սառույցին։ Ցտեսություն։